Ari Luis Polorin mes mod shoma aravotyan 7 ants tase Yes u imbalik na artuneng vaguts idep tesakhitsiki luis nanjatetsi vor pis yerakhay achkerin chenkni estegh pokhik luis uneng senyakum isek khlvelum a parkat Harik, kartel. Miasin khagumeng khosumeng khagumeng Մի քիչ խաղանք միասին, դուրս կգանք սենյակից ու տեսնենք ինչ ենք անում, նախաճաշի պատրաստություն տեսնենք։ Գրկեցի արդեն երջանիկը։ Արեկին բերել եմ դուրս զբոսանքի։ Աչքերին արև անկնում։ Վաղ առավոտյան ամենալավ ժամանակն է երեխային դուրս բերելու համար։ Մեզանից մի քիչ ենկող մի հատ մեծ այգի կա, այնտեղ էլ կարող եմ տանել, բայց այսօր չէ։ Շաբաթը 3-ից 4 անգամ վաղ առավոտյան բերում ենք, արևի տակ ենք կանգնացնում, այդպես հագուստը հանում ենք մեր, որպեսզի վիտամին D ստանա։ Ուզում եմ պիցա պատրաստել Ռոնիի խնդրանքով, այստեղ արագ ավելի շատ պիցայի խմոր ունեմ պատրաստի, այսօր էլ կիրակի է, ամուսինս էլ է տանը, մի խոսքով միասին բոլորս կուտենք, սունկ ունեմ, լվացի ամբողջը, բայց այսքանը չեմ օգտագործելու պիցայի համար, այստեղ ունեմ գունավոր պղպեղ, լոլիկ ու պաստայի և պիցայի համար նախատեսված սոուսն, սա պաստայի և պիցայի համար է նախատեսված, սա միայն պաստայի, բայց սա պիցայի համար է շատ համեղ է լինում, կտրատած ձիթապտուղ, բանջարեղենային եմ պատրաստում, մսային չեմ պատրաստում, և իհարկե պետք է մոցարելա պանիր ավելացնեմ, հիմա կտրատեմ ու արագ դնեմ ջեռոց։ Պատրաստվում ենք արեգին լողացնել, սա իր սրբիչն է, սա հագուստն է, սա խոնավեցնող կրեմը։ Չո, չո, չո։ Կողցր, դուրս եկա, պատրաստվում ենք քնելու։ Կողցր, արջուկ։ Սիրելիներես արեգիս քնացրեցի ու գաթաթխեցի, վերջի երկու օրերին Ռոնին անընդհատ դա էր ասում, «Մամ, թխի, թխի» ու այդպես չէր հարմարվում, բայց հարմարացրեցի ու թխեցի, շատ լավ է ստացվել, շատ փոփուկ է ստացվել, դեռ տաք է, մի հատ իհարկե կիսեցի կերա, որ տեսնեմ ինչպես է ստացվել, քաղցրությունը ստուգեմ, մի խոսքով շատ լավ է ստացվել ու վստահ եմ, որ կհավանեն։ Ռոնին պատրաստվել է, գնում է կարատեի, ժամը 7-ից կեսա երեկոյան, բավականին հոգնած է, որովհետև այսօր դպրոցել է գնացել, մի շարք ինչ-որ ակտիվիտիներ է արել։ Ասում դիսայն։ Ինչ է դա։ Հա, ձեր կարատեի բանն է, նշանն է։ Վարկեցի կարատեի, արեգը դեռ քնածեր, մտածեցի մի բաժակ թեյ կխմեմ, երեկոյան թեյ վայելեմ ու հենց թեյը պատրաստեր, արեգն արթնացավ։ Այդպես է, չէ՞։ Սուրճն էլ միշտ հենց ուզում եմ սուրճ խմել, ինքն արթնանում է, կամ արդեն անհանգիստ ազգում ուզում է իրեն վերցնենք, եթե անգամ արթուն է լինում, արթուն պարկած է լինում։ Մի խոսքով, սիրուններս, ասել մեր իմ մամայական առօրյան, Ռոնիի հետ առանձին, Արեգի հետ առանձին, ամեն մեկի համար փորձում ժամանակ հատկացնել։ Սա էլ իմ թեյս, որ արդեն սառը վիճակում պիտի խմեմ։ Ռոնին նվեր է ստացել, ուզում է բացի ձեզ հետ ձեզ էլ ցույց տա։ Դու գիտես, բայց ինչ է մեջը։ Ես գիտեմ, կտրֆուլ։ Սպասի, ես կտրեմ, ես բացի եմ, հետո դու ցույց կտաս։ Սպասի, սպասի, ուղևորվելա։ Երեխաներն ինչքան էլ խաղալիք ունենան, մեկը, եթե ինչ-որ նոր բան է ստանում, չգիտեմ ինչ տեսակ ոգևորություն է մոտ։ Չնայած մեծերս էլ ենք էլի այդպես, չոր նվեր ենք ստանում, կամ նոր գնում ենք անում ես համար, երջան կանում ենք։ Մայ, բույներ վիկլ։ Տեսնենք որակապես լավն է, բայց բալ ես, արժեր։ Հելի վերցրու բացի։ Վաո,
Ընկերը հաճախ մեր տուն է գալիս, միասին խաղում են, ընկերը իր խաղալիքներն է բերում, ինքը իր խաղալիքները միասին խաղում են, այդպես ինչ-որ պատմություններ են հորինում խաղալիքների շուրջ խաղում են, ու ինքը ոգևորված ավելի շատ, որ պիտի ընկերոջն էլ սա ցույց տա։ Աթրվային պիտի ցույց տաս, չէ՞։ Հենա բացի տեսնենք դե մեջի, սա էլ բացի։ Հա լավ, նա ո՞տը չիրոն ջան։ Մետաղայինա, կեսը մետաղայինա, կեսը պլաստմաս է, այս ակերը պլաստմաս է, բալես։ Ջարդվել, ա՞, չէ, չի ջարդվել, դուրս է եկել, կմցնենք, ոչինչ։ Կեսը պլաստմաս է, այ որ մետաղ լիներ ավելի լավ էլի ամբողջությամբ։ Բայց գնի համար լավ է։ Ինձ թվում է, երկար ժամանակ կխաղա։ Ես էլ իր հետ միասին ուրախանում եմ, երբ որ հիշոր նոր խաղալիք ենք գնում։ Արեք, արեք մեր իր համար խելուք։ Պարկածա, բայց արդեն ձանձրանում է։ Truck. Truck. And this is a jeep. Jeep. Ես շատ եմ սիրում jeep. Դու սիրում ես? This is a gun truck. It has gun here to shoot. Դա չի դիտե միջը. And this is a when you go out and shoot from side. And this is a truck to bring these vehicles inside. Ամեն ինչ գիտես դու։ Ես պետք է չդնեմ ես դա։ Վաղը փետրվարի 14-ն է, սիրահարների տոնը, ու ես ամուսնուս համար մի գեղեցիկ նվեր եմ պատրաստել, հիմա բացեմ, դուք էլ տեսնեք։ Ներսում այսպիսի տուփ է, պատրաստված է քեզ համար, վրան գրված է, և սա մենք քեզ սիրում ենք։ Տուփից հանեմ, դնեմ էստեղ, որ ավելի լավ երևա։ Տեսեք, Հասմիկ, Ռոնետ և Արեգ։ Ինչպես տեսնում եք, իմ ձայնը խզված է, ձայնս կորցրել եմ, բայց ինչև է։ Միայն սա չէ, մյուս նվերն էլ հիմա ցույց կտամ։ Սիրելիներս հաջորդ օրն եմ նկարում, մենք դեռ հիվանդ ենք, բայց ինչպես տեսնում եք, ձայնս մի քիչ բացվել է, Արեգն էլ հետ չմնաց մեզանից, ինքն էլ հիվանդացավ, բնականաբար նույն օդն ենք շնչում, ես էլ հիվանդ եմ, անհնար է, որ իրենից հեռու մնա, որովհետև կերակրում եմ, անընդհատ վերցնում, դնում եմ, գիշերը հազում էր, քիթիկներն էլ փակված, դժվար գիշեր ենք ունեցել, ընդհանրապես վերջին գիշերները մեզ մոտ շատ դժվար են լինում, կերակրելն էլ դժվար, որովհետև կաթիկ դժվարությամբ էր ուտում, մի խոսքով հիմա տանում ենք մանկաբույժի մոտ, տեսնենք ինչ կասի։ Ընդհանուր առմամբ ակտիվ է ուղղակի, դե քանի որ փոքրիկ է, դեռ 3 ամսական չկա, ես ուզում եմ մի հատ անպայման ստուգենք թոքերը, լսի բժիշկը, տեսնեմ ինչ կասի ու ինչ կառաջարկի հազի համար, իհարկե չեմ ուզում ոչ մի տեսակի դեղամիջոց օգտագործել, կաթը ամենալավ դեղամիջոցն է, ասես ասած, փոքրիկների նորածինների համար, բայց ամեն դեպքում պետք է մի հատ բժշկի ցույց տալ։ Մի խոսքով սիրելիներս, գնանք տեսնենք բժիշկն ինչ է ասում։ Ինչ ես ասում, դու ինչ ես ասում, հա, կողջեր, կտիկ, կտիկ։ Մենք օգնական ունենք տանը, այսինքն առավոտյան ժամին է գալիս գնում, եթե պետք է նախաճաշ է պատրաստում, բայց այսօր չէր եկել, ինքներ է հիվանդ, ես մինչև Արեգին պատրաստեցի, փոխեցի և այլն, ես հագնվեցի, ամուսինս նախաճաշը պատրաստեց, հիմա արդեն գնամ նախաճաշենք ու դուրս կանք, գնանք տեսնենք բժիշկ ինչ է ասում։ Քանի որ արդեն օրերն ավելի են տաքանում, ես որոշեցի Արեգիս համար նոր կարճաթև բոդիներ պատվիրել։ Իր հագուստի մեծ մասն արդեն փոքրացել է, այնպես որ նոր հագուստի կարիք կար, նաև կարճաթև շատ չուներ, դե քանի որ նորածին էր ավելի շատ հաճախ երկարաթև էի հագցնում, բայց համ արդեն մեծացել է, համ կլիման է փոխվում, այս հավաքածուն եմ պատվիրել։ Այս ապրանքանիշի բոդիների ընդհանրապես հագուստի որակը շատ լավն է, վստահ եմ, որ շատ մայրիկների ծանոթ է։ Մի խոսքով տեսեք,
եք տեսականին, ես բաց գույների մեջ, ավելի շատ իհարկե բաց գույներ եմ նախընտրում, մո գույներով հագուստել եմ գնել արեգի համար ճիշտ է, բայց գնել եմ ցեպի համար, որովհետև ավելի սիրուն ու բաց գույների պրինտներով չկար հագուստ ու ցեպով, իսկ ես ցեպի խաթր գնել եմ տարբեր մուգ գույներ, բայց նախընտրում եմ այս գույների մեջ, էլի, երեխայի համար հագուստ, ցեք շունիկների ինչ լավն են, այսպես Որակն անկրկնելի է, շատ-շատ լավն է։ Երեխայի շորերն եմ լվանում, սա էլ մի անգամից միասին լվանամ, որ մաքուր լինի ու արդեն սկսեմ հագցնել։ Մենք արդեն վերադարձել ենք բժշկի մոտից, ոչ մի լուրջ բան չկա, մի երկու օրվա ընթացքում կանցնի, քթի համար կաթիլներ նշանակել, որպեսզի կաթացնեմ, իհարկե ես կաթացնում եի, բայց ինքը հատուկ կաթիլներ նշանակեց, որը որ երկուսից երեք օրից ավել պետք չի օգտագործել, իսկ այն սովորական կաթիլները միշտ էլ կարող ենք օգտագործել քանի անգամ որ ցանկանանք օրվա ընթացքում։ Մի խոսքով հազի համար, ընդհանուր մրսածության համար մի սիրոպ նշանակել, բայց ես դեռ չեմ ուզում դա տալ, մտածելով որ գուցե կրծքի կաթի օգնությամբ հաղթահարենք հազնել այդ թեթև մրսածությունն ու անցնի գնա։ Հանենք մազիկները տեսնեն։ Լողացրել եմ։ Կապ չունի, որ երեխան թեթև հազում է, պետք է լողացնել իհարկե, քանի օր չլողացնես։ Ու հետո տաք է շատ։ Այսօր ես ընտրում եմ օրվա մեջ այն ժամանակահատվածը, որ արևային է, տաք է ու երեխան չի մրսի։ Արանի հենա արի ծիծաղացու արեգին։ Թե ամուսինս տանը լիներ, կասեի մի հատ ծիծաղացներ ձեզ համար, Ռոնին այդքան լավ չի կարողանում։ Շատ ժպտեր ես այմի ճայլոց, բժշկի սենյակ դեռ չէինք մտել, այդտեղ մի տատիկ կար, իր թորնիկի ու հարսի հետ էր եկել, մոտեցավ, սկսեց խոսացնել, խաղացնել ու լայն ժպտում էր, երկար ժամանակ լայն ժպտում էր, տատիկ ենքան էր ուրախացել, հետո երբ մտանք բժշկի մոտ, բժշկի հետ էլ էր, ինչ-որ ձայներով հաղորդակցվում էր, ասում լավ, մարդամոտ է, ժպտեր ես է, հա, արջուկ, արջուկ, Արեգը շուտով 3 ամսական կդառնա, մեծանում է, շատ արագ։ Ժամանակը շատ արագ անցնում, դրա համար այս պահերը չգիտեմ ինչքան, չգիտեմ ոնց վայելեմ, որպեսզի հետո այդքան շատ չկարոտեմ, չնայած վստահ եմ, որ մեկը կարոտելու եմ, բայց ինձ թվում է երկրորդ երեխայի ժամանակ ավելի արագ անցնում ժամանակ ու իմ աչքին ավելի արագ է մեծանում, քան օրինակ Ռոնի առաջնեկից ժամանակ էր։ Պապիկը սպասում է, պիտի զանգենք պապիկի հետ էլ խոսենք, այնց օր չկա, որ պապայից հետ չխոսեմ, պապան անպայման օրվա մեջ պիտի մի հատ տեսնի, թեկուզ մի երկու րոպեով, բայց անպայման Արեգին պիտի տեսնի, որ օրը լավ ընթանա։ Բարգացրեցի իր մահճակալին։ Հիշում եք, որ ասում է, ես մահճակալի համար կողքես բարձիկներից կգնեմ, բայց հետո հիշեցի, որ ես Ռոնիին պահել եմ ախը, էլ կարիք չկա գնելու։ Հանեցի լվացի տեղադրեցի։ Մի խոսքով մի ակողմանի այսպես մի կողմով ա գնում ու գլխի հատվածում այս կողմը բաց ա մնում։ Ես այս կողմը չեմ էլ ուզենա փակել, որովհետև գիշերը երբ արթնանում եմ, ուզում եմ տեսնել էլի գիշերվա ընթացքում մի քանի անգամ տեսնել, թե ինքը ինչ դիրքով ա քնած, ոնց ա քնած, ես ճաղերի արանքից ես պիտի իրեն նայեմ։ Իմի ջայլոս նորից սկսել եմ մտածել մազերս ուղղացնելու մասին, որովհետև երեխայի հետ հեշտ չէ, իհարկե մազերս է շատ խիտ է, եթե ուղիղ վիճակում լինի, ավելի հեշտ կլինի, և խնամելը, լվանալը, կապելը, և միշտ ոնց որ ներկայանալի տեսք ունենա, իսկ այսպես պիտի ամբողջ մազերս թրչեմ, եթե ինչ-որ, չգիտեմ, տանից դուրս եմ գալիս կամ թե կուզում եմ ինչ-որ բան նկարել, պիտի ամբողջությամբ թրչեմ, որովհետև քանի որ հաստ է, միայն դիմացը, միայն վրայի մազերը չեմ էլի կարող թրչել, որովհետև ուրաց կերևա, լավ սիրուն տեսք չի ունենա, պիտի ամբողջը թրչեմ, հետո ինչ-որ յուղ կսեմ, ինչ-որ բան կսեմ, որպեսզի սիրուն նստի, լոկոները սիրուն երևան, բզբզված տեսք չլինի,
Իսպիրա համարել ժամանակ չկա, իհարկե ամեն անգամվա համար, ավելի պրակտիկ է ուղիղ մազեր ունենալ, այլ ոչ վենելու կարիք լինի, մշտական էլի գոնե մի տարով, մի տարի տարի ու կես ժամանակով, ու հետո հիմնականում մազերս հավաքած է լինում, տեսքնել չի երևում, դուրս գալիս էլ հավաքում եմ, որովհետև երեխային եմ գրկում, մազերս իհարկե պիտի հավաքած լինի, ու հետո հեսա շոքերն են ընկնում, ավելի շոք է լինելու, բայց իհարկե հիմա տարբերակ չունեմ դա անելու, որովհետև կրծքով եմ կերակրում, ես այդ քիմիական նյութերը չգիտեմ ինչքանով են անցնում կրծքի կաթի մեջ, նախ առաջինը դա, երկրորդն էլ ես երկար ժամանակ պիտի անցկացնեմ գեղեցկության սրահում, իսկ երեխային իհարկե չեմ կարող թողնել այդքան երկար ժամանակ գնալ, մի խոսքով չգիտեմ երբ կստացվի, բայց շատ կցանկանայի անել նորից, միևնույն ժամանակ ափսոսալով իմ խոճությունները, որովհետև իմ բլոկոները մազերիս բնական ալիքները վերականգնվել են, որովհետև էլի արել էի հարթեցում, դրանից հետո փչացել էին, ժամանակ շատ երկար ժամանակ տևեց, մինչև վերականգնվեցին էլի։ Մի խոսքով մազերիս որակն է վատացել, իհարկե կլիմայից էլ է կախված, չորացել է ավելի, պիտի նորից սկսեմ չոր դիմակներ դնել, հատուկ խնամքով զբաղվել, ոչ մի բան չեմ անում ներկապահին, ոչ մի բան չեմ քսում, մեկ-մեկ կոկոսի յուղ եմ օգտագործում ու վերջ։ Փողոքում ես, ինչի՞ս փողոքում։ Իդե բարեկի եղունգների համար խարտոց եմ գնել, հեսա ցույց տամ, տեսեք մեջը երկու հատ է, ապակուց է, հետները այսպիսի փոքրիկ եղունգ կտրիչ է եկել, արդեն հասցրել եմ երկու անգամ խարտել եղունգները, վրան գրված է նորածինների համար է նախատեսված։ Հա, իմիջայլոց վիտամինների հետ կապված հարց եք տալիս, թե արդյոք վիտամին D երեխան ստանում է թե ոչ, թե Հնդկաստանում, որ արևի երկիր է, արևշատ կամ ինչ տաք է, վիտամին D չէ նշանակում, սիրելիներս իհարկե նշանակում են, ստանում է երեխան վիտամին D, որովհետև միշտ հո արևի տակ չենք լինում մենք։ Կես գիշերը համարյա մեկն է լինում, ես իմ խոհանոցային գործերն արեցի, լվացք միացրեցի, գուցե լվացքի մեքենայի ձայնն եք հիմա լսում, եւ սոխ եմ եփել կոկորտիս համար, մամայիս խորհրդով հազի համար լավ է, այսպես ջերուցում եփած սոխ ուտելը դեռ մի քիչ տաք է, ուզում եմ կլպել սա ուտել ու գնալ պարկել, արեգը քնած է, բոլորը քնած են, որոշեցի արթուն մնալ ու խաղաղ պայմաններում մի քանի գործ վերջացնել, որովհետեւ օրվա ընթացքում ոչ միշտ է ստացվում ամեն ինչ ավարտին հասցնել։ Սոխը մաքրելիս մտքով դեպի մանկություն էի գնացել, հիշում էի, որ մաման հաճախ էր եփում սոխը այս ձևով մրսածության ժամանակ, հազի ժամանակ, որպեսզի ուտենք, ինչպես նաև տատիկս, այն ժամանակ դեռ ցախի վառարաններ էինք օգտագործում, այդ թվերի մասին ախոսքը, այդպես կրակի մեջ էր գցում սոխը եփում էր, դե դրա համը լրիվ ուրիշ է։ Մի խոսքով սիրելիներս, այս նոտայի վրա էլ ձեզ ասեմ հաջողություն, ինձ առողջություն, բոլոր հիվանդներին առողջություն, կհանդիպենք մյուս վլոգում, հուսամ արդեն իմ վերականգնված ձայնով, մինչ նոր հանդիպում։